Իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր մենք եկել ենք կինո Մեգամոլ իմ ընկերուհու Գայանեի հետ։ Մեզ դպրոցական արձակուրդից մեկ օր տրամադրել ենք, որպեսզի նայենք մի անգամ դպրոցում երկուսը և մեր էմոցիաներով կկիսվենք ֆիլմից հետո և ֆիլմի ժամանակ։ Դու թափառական ասպետ չես է։ Դու թափառական գործակ ես, ես ինչ ես արել։ Խնդրեցի էլ, որ ոչ մի բանի ձեռք չտաս։ Այդե, Վաչիկին տեսնես, ասա շտապ գա ինձ մոտ։ Կգա, կուրախանաս։ Ինչ։ Հա, հեչ, ասում եմ, շատ ա ուրախացել ձեր առաջարկից։ Ինչպես հասկանամ այս ամենը։ Բռնի դուռը ձգենք, հետո կբացատրեմ։ Ֆիլմը դիտեցինք, ավարտեցինք ու շատ հետաքրքիր էր։ Ամբողջ ընթացքում ես ուշադիր ֆիլմն էի դիտում ու տպավորություններս շատ են։ Օրինակ ես այս ֆիլմից շատ բան հասկացա, որ ազգային արժեքները պետք է կարևորես ու միշտ պայքարես դրանց համար ու երբեք ոչ մեկին չխաբես։ Հենց այս կինոյում գլխավոր դերակատարը խաբում էր իր ծնողներին, ընկերներին, արդյունքում նա գնաց և ասաց, որ ես ստել եմ, ճշմարտությունը չեմ ասել, բայց հիմա ափսոսում եմ դրա համար։ Հիմա մենք ընդմիջում կանենք և միասին կգնանք պարի։ Մենք մոլից դուրս եկանք, գնացինք պարի, հետո այդպես երկուսս էլ հոգնած, ջարդված գնացինք տուն։ Իսկ ես ցանկանում եմ ավարտին հասցնել այս վիդեոն։ Շնորհակալություն, որ դիտեցիք։ Չմոռանաք բաժանորդագրվել և լայքել։ Կհանդիպենք շուտով։ Ցտեսություն։